Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի գնահատման վերաբերյալ լսումների ժամանակ Հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը մանրամասն ներկայացրել է հումանիտար իրավիճակը պաշարված Լեռնային Ղարաբաղում։ Ամիսներ շարունակ Ադրբեջանն արգելափակված է պահում Լաչինի միջանցքը, թույլ չտալով մարդասիրական աջակցության մուտքը, հայկական այս համայնք, որը սովի է մատնված, նշել է սենատորը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղ աղդամի ճանապարհով հասցված մեկ բեռնատար ռուսական մարդասիրական օգնությանը, Մենենդեսը հիշեցրել է, որ նախկինում օրական 120 բեռնատար Արե մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Նա Ադրբեջանի գործողությունները որակել է էթնիկ զտում, նշել Ալիևի նպատակը Ղարաբաղցիների հնազանդեցումն է կամ նրանց սովամահանելը։ Սենատի հանձնաժողովի նախագահը մեջբերել է միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի այն միտքը, որ սովի մատնումը ցեղասպանության անտեսանելի զենք է։ Մենենդեսը զգուշացրել է նաև, որ Ադրբեջանը սահմանին մեծականակ ուժեր է կուտակում։ Նրա խոսքով ժամանակը սուղ է։ Բարձր մակարդակով Միացյալ Նահանգների ուղերձը պետք է միանշանակ լինի, այն է՝ դադարեցնել շրջափակումը, դադարեցնել սպառնալիքները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, դադարեցնել սպառնալիքները Հայաստանի նկատմամբ, անմիջապես բացել Լաչինի միջանցքը, պահպանել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ադրբեջանի ստանձնած պարտավորությունները, ասել է սենատորը։ Նրա գնահատմամբ ստեղծված իրավիճակում Ռուսաստանը անհուսալի եւ անկարող գործընկեր է, խաղաղության եւ անվտանգության համար խոչընդոտ։ Մենենդեսը հավաստիացրել է, որ բոլոր լծակներով ջանքեր կգործադրի, ստիպելու Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը գործուն քայլեր ձեռնարկել իրավիճակի հաղթահարման համար։ Երկխոսությունն արժեք չունի, երբ կողմերից մեկը մյուսի հանդեպ էթնիկ զտումների քաղաքականություն է իրականացնում։ Ալիևի նման գործողություններն ամբողջությամբ արժանի են պատժամիջոցների սահմանման։ Համոզված եմ, որ նա պետք է միջազգային դատարանի առջև կանգնի։ Եթե մենք հիմա չգործենք, նրա հանցանքների ապացույցների բեռը մեր ուսերին շատ ծանր կլինի։ Ինձ համար անհասկանալի է, թե ինչու ենք մենք ամեն անգամ հավաքվում եւ կրկնում այլևս երբեք։ Հենց այս պահին մեր աչքի առաջ տեղի ունենում այնպիսի իրադարձություն, որը պետք է երբեք տեղի չունենար։ Սենատոր Ջիմ Ռիշը կարծիք է հայտնել, որ Միացյալ Նահանգները պետք է ավելի ակտիվ քաղաքականություն վարի Հարավային Կովկասում։ Նրա խոսքով տարածաշրջանի կարևորությունն աճում է, քանի որ վերջինս մոտ է Ռուսաստանին, Իրանին եւ Թուրքիային։ Սենատորը զգուշացրել է, որ եթե Միացյալ Նահանգները ձախողի տարածաշրջանում կարող է կրկին աճել Ռուսաստանի դերը կամ ամրապնդվել Չինաստանին։ Ռիշի կարծիքով Ամերիկան եւ Եվրամիությունը կարևոր դեր պետք է խաղան Կովկասի տարածաշրջանի ապագայի հարցում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական եւ եվրասիական հարցերով տեղակալի պաշտոնակատար Յուրի Քիմը ներածական խոսքում նշել է, որ Վաշինգտոնն ուշի ուշով հետևում է ծավալվող իրադարձություններին։ Անցած մի քանի ամսվա ընթացքում ակտիվորեն աշխատել ենք Լեռնային Ղարաբաղում վատթարացող իրավիճակը հանգուցալուծելու ուղղությամբ, նշել է Քիմը։ Մենք կիսում ենք ձեր մտավախությունները, որ իրավիճակը հրատապ հանգուցալուծման կարիք ունի։ Խորապես մտահոգված ենք Լաչինի միջանցքի փակմամբ եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա դրա ազդեցությամբ։ Հստակ ասեմ, մենք ստեղծված իրավիճակը համարում ենք անընդունելի։ Համառորեն պնդում ենք, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի մարդասիրական առևտրային եւ մարդկանց անցման համար։ Այդ ուղերձն Ադրբեջանի իշխանությանն ենք հասցրել բոլոր խողովակներով՝ սննդի, դեղորայքի, մանկական կերի եւ էներգամատակարարման հասանելիությունը երբեք չպետք է պատան դառնան։ Պաշտոնյան նշել է, որ Վաշինգտոնը ողջունել է օրերս Լեռնային Ղարաբաղ մարդասիրական բեռի մատակարարումը, սակայն դա բավարար չի համարում։ Մեր ներկայացուցիչ Լուիս Բոնոն այժմ տարածաշրջանում է, որպիսի հասնի բեռների տեղափոխման վերսկսմանը, ուստի նա չի կարողացել ներկա լինել այս լսումներին, հայտնել է Քիմը։ Պաշտոնյան նաև շեշտել է այլ երթուղիների գործարկման կարևորությունը, միևնույն ժամանակ ընդգծելով, որ անկախ դրանից Լաչինի միջանցքի արգելափակման վերացումն անհրաժեշտություն է։ Պետքարտուղարության ներկայացուցիչը նշել է, որ այժմ կա հնարավորություն կողմերի միջև վստահության ձևավորման համար։ Նաև կոչի արել խաղաղության հաստատման գործընթացում ավելի շատ ներգրավել նաև տարածաշրջանի ուժերին՝ Ռուսաստանին, Չինաստանին, Իրանին։ In the context of any peace discussions, we've made բոլոր տեսակի քննարկումներում մեր դիրքորոշումը հստակ է եղել։ Լեռնային Ղարաբաղում բնակվող էթնիկ հայերի իրավունքները եւ անվտանգությունը պետք է պաշտպանվեն։ Դա ցանկացած կայուն եւ արժանապատիվ խաղաղության համաձայնագրի ամենաեական տարրերից մեկն է։ Ադրբեջանը պետք է տրամադրի միջազգայինորեն ճանաչելի եւ ստուգելի երաշխիքներ, որ հայերն իրենց տներում կարող են ապրել առանց վախենալու։ Թույլ տվեք հստակ ասել. Միացյալ Նահանգները երբեք չի ընդունի Լեռնային Ղարաբաղի հայերի հանդեպ կարճաժամկետ կամ երկարաժամկետ որևէ գործողություն, որն ուղղված լինի նրանց հանդեպ էթնիկ զտում իրականացնելուն։ Հարց ու պատասխանի ժամանակ սենատոր Մենենդեսը Յուրի Քիմին հարցրել է, թե արդյոք պետքարտուղարությունը համաձայն է իր եւ արդարադատության միջազգային դատարանի պնդմանը, որ սննդամթերքի եւ այլ ապրանքների մատակարարման դադարեցումը Լեռնային Ղարաբաղի հայերի կյանքի համար վտանգ է ստեղծել։ Այո, մենք կիսում ենք այդ բոլոր մտահոգությունները, պատասխանել է Քիմը։ Մենենդեսի խոսքով անհնար է հավատալ Իլհամ Ալիևի խոսքերին, թե Ադրբեջանը խաղաղություն է
ցանկանում, երբ Բաքուն զորք է կուտակում Հայաստանի սահմանին եւ Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով։ Սենատորը փորձել է ճշտել, թե արդյոք Բայդենի վարչակազմն Ալիևին հասկացրել է, որ ագրեսիվ քաղաքականության շարունակության դեպքում կլինեն պատժամիջոցներ։ Յուրիքիմը հիշեցրել է բազմաթիվ հանդիպումները եւ հեռախոսազանգերը, որոնք կատարել է պետքարտուղարությունը եւ շեշտել։ Մի բան հստակ է, Լաչինի միջանցքը պետք է բացվի անհապաղ եւ մենք չենք հանդուրժի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա ռազմական որևէ հարձակում, շեշտել է Պաշտոնյան։ Նա հավելել է, որ պատերազմը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ավարտված չէ, ուստի խաղաղության հասնելուն ուղված միացյալ նահանգների ջանքերը ավելի կարևոր են դառնում։ Սենատոր Բեն Քարդինի խնդրանքով նա անդրադարձել է նաեւ այն հարցին, թե ինչու մինչև հիմա Բայդենի վարչակազմը չի կիրառել Ադրբեջանին ռազմական օգնությունը արգելող ազատության ակտի 907-րդ հոդվածը, այլ կոնգրեսից անընդհատ պահանջել է արկախել այն։ Քիմը նշել է, որ 907 հոդվածը նախատեսում է որպես ռազմական օգնության տրամադրման դաթարեցում, եթե Ադրբեջանը փորձի Հայաստանի հետ հարցերը լուծել ռազմական ճանապարով։ Միևնույն ժամանակ ըստ նրա Վաշինգտոնը հաշվի է առել, թե Բաքվին ռազմական աջակցությունը որքանով է բխում Միացյալ Նահանգների ազգային շահերից։ Հունիսից սկսած մենք դեռևս չենք թարմացրել 907 բանաձևն արկախելու մեր հայտը։ Դա նաև այն պատճառով է, որ ուշիվոշով հետևում ենք Լեռնային Ղարաբաղում ծավալվող իրադարձություններին, նշել է պետքարտուղարի օգնականը։ Սենատոր Մենենդեսը հակադարձել է, թե 907 հոդվածը չկիրառելով Ամերիկան աշխարհի մյուս երկրներին ուղերձ է հղում։ Քանի դեռ դուք սահմանային անվտանգության հարցերով մեզանից աջակցություն եք ստանում, կարող եք ազատորեն իրականացնել էթնիկ զտումներ։ Դա սարսափելի է, ասել է Մենենդեսը։ Սենատոր Ջին Շահինը նշել է, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման եւ Լաչինի միջանցքի վերաբացման հարցերը միգուցե ավելի արագ լուծվեն, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները հաստատի Ադրբեջանում իր նոր դեսպանին։ Ըստ սենատորի, դա ավելի կարագացնի Վաշինգտոնի ուղերձների հասցե ագրումը Բաքվին։ Նա նաեւ հարցրել է, թե ինչ է կարծում Յուրի Քիմը Ռուսաստանի Դաշնության դերի մասին։ I think it's կարծում եմ տեղին կլինի ռուսական կողմից պահանջել կատարել իրենց պարտականությունները, այսինքն կանխել բռնությունները։ Լաչինի միջանցքի գործունեության ապահովումը նույնպես ռուսների պատասխանատվությունն է։ Քննարկման ավարտին սենատոր Մենենդեսը հարցրել է. Ձեր կարծիքով ինչու արդարադատության միջազգային դատարանի որոշումից հետո Իլհամ Ալիևը չի բացում Լաչինի միջանցքը։ Յուրի Քիմն ասել է, թե այդ հարցի քննարկումը պետք է անցնի փակ եւ գաղտնի։ I'll give you an unclassified answer. Իմ պատասխանը գաղտնի չի լինի։ Նա չի ցանկանում բացել միջանցքը, քանի որ նա ցանկանում է հնազանդեցնել այդ ժողովրդին, սովամահության մատնելով։ Դա գաղտնի քննարկման կարիք չունի։ Մենենդեսը լսումների ավարտին շեշտել է. Անցած 30 տարվա ընթացքում տարբեր քննարկումներից հետո դեռ զարմանում է, թե ինչ պատասխաններ է տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը իր հարցերին։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։